ապրես, որ մեզ ներս թողեցիր։ Հավա դրսում չենք թողնում։ Դե վերջին հաշվով անծանոթ ենք, չէ՞։ Արամ, իրանց ինչի՞ մտել։ Չգիտեմ, այ տղա ջան, այն օրը, որ ես Արամին փրկեցի, այդ օրն արդեն ուզում էին սպանել Արամին։ Ես խելոք կպահես։ Է, գիժա։ Ինչ ես գալիս այստեղ վնասելու կամ սպանելու։ Ընդամենը ուզում ես վախեցնես։